Սիրելի հետևորդներ, ողջ ֆին։ Ամռան տապը թույլ չի տալիս միացնել ջերոզը, սակայն դուք ուզում եք համեղ տնական որևէ քաղցրավենիկ վայելել։ Ուրեմն այս բաղադրատոմսը հենց ձեզ համար է։ Միասին եկեք պատրաստենք համեղ ժելե տորտ։ Եվ այսպես, վերցնում ենք ցանկացած արտադրության ժելե։ Ես վերցրել եմ կանաչ, կիվի համով և կարմիր բալի համով ժելեներ, յուրաքանչյուրից 2 տուփ։ Առանձին-առանձին լցնում ենք ժելեները թասերի մեջ։ Յուրաքանչյուրի վրա ավելացնում ենք 300 մլ տաք ջուր։ Ջուրը պետք է լինի տաք, բայց ոչ եռման աստիճանի, որպեսզի ժելեների մեջ գտնվող դոնդողաստեղծ նյութը չկորցնի իր հատկությունները։ Լավ խառնում ենք, որպեսզի ժելեները լավ հալվեն, և 2 տարաներն էլ տեղափոխում ենք սառնարան, որպեսզի դրանք շուտ սառչեն, կարող եք տեղափոխել սառցեխցիկ։ Այդ ընթացքում 30 գրամ դոնդողին ավելացնում ենք սենյակային ջերմաստիճանի 30-ից 40 մլլիտր ջուր։ Լավ խառնում ենք, դնում մի կողմ, որ ուրճի։ Երբ ժելեները լավ սառչում են, ահա այսպիսի պնդություն ձեռք բերելով, դրանք հանում ենք սառնարանից և կտրատում կարակուսիների տեսքով։ Կարակուսիների մեծությունը ընտրեք ինքներդ։ Ժելեների կտրվածքից, չափից կախված կլինի նաև պատրաստի տորթի կտրվածքի գեղեցկությունը։ Արդյունքում ստացվում է այսպիսի պինդ ժելե։ Երկուսն էլ կտրատում ենք և դնում մի կողմ։ Ի դեպ ասեմ, տարբեր ընկերությունների կողմից արտադրված ժելեները ունենում են տարբեր որակներ և հնարավոր է, որ դրանք ունենան ավելի պինդ ու կայուն տեսք կամ ավելի թույլ։ Արդյունքում պետք է այսպիսի կայուն տեսք ունենան։ Դնում ենք առայժմ սառնարան պատրաստի ժելեները և առանձին թասի մեջ լցնում 400 գրամ թթվասեր։ Թթվասերին ավելացնում ենք 3-4 ճաշի գթալ շաքարավազ։ Կարող եք ավելացնել նաև շաքարի փոշի։ Խառնում ենք, ավելացնում 1 թեյ գթալ վանիլին։ Ասեմ, որ թթվային միջավայրում շաքարավազը շատ արագ հալվում է։ Առայժմ դնում ենք մի կողմ արդեն ուրճած դոնդողը, հալեցնում ենք ջրային գոլորշու վրա, բայց ոչ մի դեպքում չենք եռացնում, որպեսզի այն չկորցնի իր հատկությունները։ Եվ որպեսզի ջերմաստիճանների տատանումից մասան չշերտավորվի, մի փոքր թթվասերից ավելացնում ենք դոնդողի վրա, լավ խառնում և ստացված համասրծանգվածը ավելացնում մնացած թթվասերին։ Լավ խառնում ենք, որից հետո այստեղ ավելացնում ենք կտրատված ժելեները, երկուսն էլ միանգամից ավելացնում ենք, որից հետո շատ լավ խառնում ենք, որպեսզի գույները խառը դասավորվեն և կտրվածքի վրա տորթը գեղեցիկ ստացվի։ Այնուհետև այս ամենը լցնում ենք սիլիկոնե ձևամանի մեջ։ Ես վերցրել եմ ահա այսպիսի ձևաման, կարող եք վերցնել ցանկացած ձևի և չափի ձևաման։ Իհարկե ձևամանի չափից կախված կլինի պատրաստի տորթի հաստությունը։ Տեղափոխում ենք որևէ կոշտմակերեսի վրա և տեղափոխում սառնարան մի քանի ժամ։ Ես թողել եմ սառնարանում 1 օր։ Ինչքան երկար թողնեք, այնքան ավելի պինդ ու կայուն տորտ կստանաք։ Սիլիկոնե ձևամանից տորթը շատ հեշտությամբ է առանձնանում, պարզապես սուր դանակի օգնությամբ կողքերը առանձնացնում ենք ձևամանից և շրջում, ահա այսպես, հեշտ ու հանգիստ հեռացնում ենք ձևամանը առանց վնասելու տորթը։ Եթե պատրաստեք այլ տարաների մեջ, կարող եք պարզապես տարայի կողքերը վարսահարդարիչի օգնությամբ մի փոքր գոլացնել կամ տարան դնել գոլ ջրի մեջ մի քանի վայրկյան, որից հետո տորթը շատ հեշտությամբ կառանձնանա ձևամանից։ Կտրվածքի վրա մեր տորթը ունի այս տեսքը։ Համի մասին խոսելն ավելորդ է, պարզապես պատրաստեք, վայելեք և անպայման կիսվեք ձեր կարծիքներով մեկնաբանությունների բաժնում, ստացվում է շատ համեղ տորթ։ Այս տորթով կարող եք հաճելիորեն զարմացնել և ուրախացնել ինչպես հյուրերին, այնպես էլ ձեր ընտանիքի անդամներին։ Սիրելիներս, եթե հավանեցիք այսօրվա բաղադրատոմսը, անպայման սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ և իհարկե բաժանորդագրվեք ալիքին։ Բարի ախորժակ։